Տարիների դժվարությունները հաղթահարած Տիկինալ Վարդը հիմա հուզմունքով է հետևում, թե ինչպես են իր տնակը քանդում։ Հենց այս պատերի ներքո են անցել տիկնոջ լավ ու վատ օրերը։ Շատ բան։ Դժվար է։ 28 տարի, 29 տարի ապրել, հետո քանդել։ Տիկնոջ հուզառատ աչքերում և տխրություն և երկար սպասված երջանկություն կա։ Հիմա հանգիստ է փոքրիկ թոռնիկը, մերին կմեծանա մարդկային պայմաններում, չի տեսնի տնակային մռայլ ու դժվարին կյանքը, ինչի մեջ ծնվել ու մեծացել է Տիկին Ալվարդի աղջիկը։ Երկու տնակի ապամոնտաժվում բարեկամության այգու տարածքում, մեկ ուսակցություն, մեկ բնակարան նախաձեռնության միջոցով է Գյումրեցի երկու ընտանիքի համար բնակարան գնվել։ Տնակների քանդման արդյունքում ստացված գումարը ևս տրամադրվելու է ընտանիքներին, որպեսզի վերջիններս դա օգտագործեն բնակարանների վերանորոգման համար։ Թեթևություն զգալու համար շուտ է դեռ։ Թեթևություն կզգանք, երբ որ վերջին տնակը քանդվի։ Բայց ամեն մի տնակի քանդումով ուրախանում ենք կոնկրետ այդ ընտանիքի ուրախությամբ։ Բայց մնացածների տխրությունը մնում է մեզ հետ։ Վերջին տնակը քանդելու համար անհրաժեշտ է յուրաքանչյուրի փոքրիկ ներդրումը, շնորհիվ դրա ևս մեկ ընտանիք կզգա բնակարան ունենալու բերկրանքը։ Տանուր առմամբ կա 27 տնակներ այս տարածքում ներկայումս, արդեն հաշվի առնելով այս քանդվող տնակները, այդ 27 տնակներից 11-ը մեր շահառուներն են, 11 ընտանիքները, մնացածներից մի մասում 3-4-ում ընտանիքները ապրում են, մնացածում մարդիկ չեն ապրում, այսինքն մնացած բոլորը իրավական հարթությունում գտնվող տնակներ են, և մենք հույս ենք հայտնում, որ Գյումրու քաղաքապետարանը հետևողականորեն այս տնակները նույնպես կազատի, որպեսզի առաջիկա տարվա ընթացքում կոնե մենք բարեկամության այգում այլևս տնակներ չտեսնենք։ Ես շատ պարզ բան եմ զգում, որը նաև նախորդ հատվածի պատասխանն է, որ տնակհանդությունը վատ բան է դրա համար, որևէ մեկը չպետք է դուժի այս գործընթացից, բայց տոմիկականդությունը վատ բան է, այնպես որ դա կարելի հաճույքով նաև դիտել, թե ինչպես հերթական տոմիկը վերանում է, ու դու գիտես, որ դրան նախորդել է արդեն մարդու նորմալ իր արժանապատվությանը համապատասխան բնակարան տրամադրելով։ Բարերարների այգի բարեկամության այգու փոխարեն, հենց բոլոր տնակներն ապամոնտաժվեն, բարեկամության այգին կվերածվի գեղեցիկ հանգստյան գոտու։ Յուրաքանչյուր տնակի տեղում մի անկյուն կստեղծվի, որը կպատմի այն բարերարի մասին, ու միջոցով տվյալ ընտանիքը բնակարանատեր է դարձել։ Բարեկամության այգին մեր հիմնադրամի առաջարկով լինելու է զբոսայգի, որում ուրեմն բոլոր հատվածներում լինելու են նվիրատուների ցուցանակներ, այսինքն նվիրատու անձանց, նվիրատու կառույցների ցուցանակներ են լինելու, և յուրաքանչյուր հատված ունենալու է իր նվիրատուի անգյունը։ Գյումրին առանց տնակների հիմնադրամի առաքելությունը մեկն է։ Գյումրին վերջնականապես ազատել տնակներից ու 88-ի երկրաշարժի 30-րդ տարելիցը, նշել անօթևանության խնդիրը հաղթահարած քաղաքում։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանեսյան, այսօր։